Amen. Երևիկամ այո իհարկե անպայման սանկությանա սանկությանա եւ ամենագլխավորը տեսեք ինչ խելոք հուսուս բժորթ դիստանցիան պաշտպանելով ասու չպետք է մորանանք ասու այդա գլխավոր այսօր մեր եկեղեցին տոնում է ամենահրաշալի տոներից մեկը ծաղկազարդի տոնը որով վերջ է դրվում 40-օրյա մեծ պահքին դրանով վերջանում է 40-օրյա մեծ պահքը ժողովուրդը մի ամբողջ ժամանակաշրջան 40 օր պահք է պահում իր աղոթքով իր խոկումով ինքնադատողությամբ ինքնաքննությամբ եւս ամենով փորձում է ներկայանալ տիրոջ արժեք ցավոք սրտի մենք մեր կյանքում առաջին անգամն ենք անդրադառնում որ այսպիսի բաներ կարող է լինել կյանքում շատ մեծ դժվարություններ երբ մարդիկ իրարից հեռավորության վրա պիտի եկեղեցուց դուրս կանգնեին եւ իրենց աղոթք անեին նախ եւ առաջ ես ուզում եմ ուրախությունս արտահայտեմ իմ ժողովրդի հանդեպ մեզ վստահված ժողովրդի հանդեպ որովհետեւ բոլորն էլ գիտակցաբար նվիրումով հասկանալով ըմբռնելով որովհետեւ իրավիճանքը այնպեսին է ծավալվել որ ամեն մեկս կարող ենք մեկս մյուսից հիվանդության պատճառ դառնալ եւ փորձեցինք ամեն ինչ այնպես անել որ ըստ պետության պահանջի որովհետեւ վրաց վարչապետն էլ պահանջեց իշխանությունն էլ պահանջեցին մենք էլ բոլորս էլ հասկանում ենք որ որքան էլ որ եկեղեցին իր հզորությամբ իր ամեն ինչով ներկայանալն է դառնում բայց մենք չենք կարող ամեն ինչ այնպես անել, որ եկեղեցու ուզածով լինել։ Հնարավոր է մարդկային գործոնի արդյունքում նաև լիներ համաճարակի մեծ բռնկում, եւ մենք փորձեցինք մեկ օր առաջ ընդգծել ճանապարհը, թե մարդիկ ճանապարհային քարտեզ այսպես ասել, թե մարդիկ ինչպես պիտի մոտենան՝ ճյուղը օրնելու, հաղորդություն առնելու, մոմ վառելու, որովհետեւ այս ժողովրդին կտրել անհնարին այս եկեղեցուց։ Դրա համար նախ եւ առաջ ես շնորհակալություն եմ հայտնում մեր ժողովրդին, մեր այս հրաշալի համայնքին եւ ընդհանրապես քրիստոնյա աշխարհին, որ ըմբռնումով է մոտենում, որովհետեւ ամեն մեկի զսպվածությունը կյանք կտա որևէ մեկին։ Դրա համար մենք պիտի ականջալուներ մեր եկեղեցու պետերին, իշխանությանը, ովքեր որ համատեղ մեզ հրահանգներ են տալիս, թե ինչ պիտի անենք։